Ողջույն։ Դուք դիտում եք Բուժլրահոսը։ Մենք որոշել ենք ժամանակ առ ժամանակ անդրադառնալ բոլոր այն խնդիրներին, որոնք խանգարում են ձեր խաղաղ եւ հանգիստ քնին։ Այժմ կխոսենք այն նշանների մասին, որոնք հուշում են, որ դուք չափից ավելի լարված եք, որպեսզի կարողանաք քնել։ Երբևիցե ունեցել եք զգացողություն, կարծես այնքան հոգնած եք, որ ի վիճակի չեք անգամ քնել։ Այս վիճակը կարող է ստրեսի արդյունք լինել։ Փորձենք բացահայտել ստրեսի հետ կապված անքնության նշաններն ու ախտանշանները։ Առաջին. Չեք կարողանում անջատել ձեր լարված ուղեղը։ Փոխարենը դուք շարունակում եք անընդհատ մտածել ձեր ստրեսի պատճառի, անհանգստությունների ու վախերի մասին, մանրակրկիտ դրանք դիտարկելով տարբեր տեսանկյուններից։ Ձեր մտքերը խանգարում են, որ քնեք։ Երկրորդ. Ձեր մկանները շատ լարված են։ Եթե դուք ունենում եք մկանային լարվածություն կամ ստրեսի հետ կապակցված պարանոցի, ուսերի ցավ, գլխացավ, ապա բավականին բարդ կլինի ձեզ համար քնելը կամ քնած մնալը։ Դրանից հետո սկսվում է ամեն ինչ կրկնվել։ Քնի պակասի հետևանքով էլ ավելի է ուժեղանում լարվածությունը, գլխացավը եւ ցավի նկատմամբ զգայունությունը, որը ձեզ հաջորդ օրը նորից սկսում է խանգարել քնել։ Երրորդ. Ձեր սիրտը կարծես վազում է։ Հաճախացած կամ անկանոն սրտի աշխատանքը ստրեսի ժամանակ հաճախ հանդիպող ախտանշան է, որը կապված է ստրեսի հորմոնի, կորտիզոլի բարձր պարունակության հետ, բարձր ֆիզիկական լարվածության հետ եւ վեգետատիվ ֆունկցիաների ակտիվացման հետ։ Այս ամենը խանգարում է լիարժեք ու հանգիստ քնին։ Մասնագետներն առաջարկում են խնդիրը լուծելու համար քնելուց առաջ որոշակի հանգստացնող վարժություններ կատարել կամ տաք լոգանք ընդունել։ Վատարագույն դեպքում կարող եք խորհրդակցել մասնագետի հետ, գուցե եւ որոշակի դեղորայքային բուժման կարիք լինի։ Դե ի՞նչ։ Եղեք առողջ։